Եվ Հիսուս մտավ Աստծո տաճարը եւ դուրս արավ տաճարի մեջ բոլոր ծախողներն ու առողներին եւ փողփողողներին սեղանները եւ աղավնի ծախողների աթոռները կործանեց եւ ասեց նրանց գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի եւ դուք ավազակներ եք արել այդ դրանք Հիսուս երբ որ մտավ մեր տաճարը հասկանում ենք որ մենք սուրբ հոգու տաճար ենք Ամեն։ Երբ որ Հիսուս Քրիստոսը մտնում է քո տաճարը, որ նա դրեց քո մեջ, եւ տեսնում է որ տաճարում քեզ հետ կա առևտրի առնելու եւ ծախելու զբաղմունք։ Հասկանալի է։ Մեր հոգու մեջ կա մի զբաղմունք, որը խանգարում է տիրոջը երկրպագելու եւ փառաբանելու անգամ Կիրակի օրը Աստծո օրը որ Աստված 6 օր տվեց մեզ որպեսզի մենք զբաղվենք եւ 7-րդ օրը երկրպագենք միայն նրան մեր ամբողջ մտքով մեր ամբողջ սրտով մեր ամբողջ հոգիով բայց Հիսուսը մտավ եւ տեսավ որ խառնված մարդիկ կան մտքերով Մարդիկ զբաղված են առևտրով եւ ծախելով եւ փոխելով ինչ որ կարիքների մեջ ինձանից սկսած կարող ենք ամեն մեկս մեր առօրյա կյանքը բերենք այստեղ եւ նրանցով ծավալվենք եւ փառաբանությունը մեր մոտ իրականություն չդառնա որովհետեւ այնքան ագահ է աշխարհի օքին որ 7-րդ օրն էլ է ուզում խլել մեզանից Մենք պիտի շատ ուշադիր լինենք, որպեսզի նրանք պահենք մեր տիրոջ խոսքի մեջ։ Եվ տասնը չորսերորդ խոսքը եւ տաճարի մեջ կույեր եւ կաղեր եկան նրա մոտ եւ նա նրանց բժշկեց։ Ժողովուրդ, տաճարի մեջ Կույրեր կային, տաճարի մեջ կահեր կային։ Նրանք, որ իրենց համար շատ կարևոր էր տեսնելը, հոգևոր կուրության եւ հոգևոր կահության մասին է խոսքը։ Երբ որ մարդիկ հասկացան, որ մենք կույր ենք, չենք տեսնում, երբ որ մարդիկ հասկացան, որ մենք կահ ենք, չենք կարողանում քայլել հոգևոր ընթացքի մեջ, հոգևոր կյանքի մեջ, աստվածային կյանքի մեջ, նրանք առաջ եկան Հիսուսի մոտ։ Երբ որ առաջ եկան Հիսուսի մոտ, Հիսուսը նրանց բժշկեց։ Ամեն։ Թող որ Հիսուսը մեր մեջ բժշկի այն կարևոր կյանքը, որ մենք բերում ենք նրա առաջ, բայց նրանք կարևորը չէ Աստծո առաջ կանգնած հոգին բարձրացրած միայն նրան երկրպագելու համար։ Առաջի Կորինթացից 6-րդ գլխի 19-20-րդ խոսքը Խոսքն այստեղ ասում է. Կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեզանում է, որ նրան Աստվածանից ունիք եւ ձերինը չէ, որովհետեւ մեծ գնով գնվեցաք ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնումը եւ ձեր հոգիումը որ Աստծունն է մեզ մնում է որ 7-րդ օրը սուրբ օրը բերենք եւ նրան պաշտենք եւ երկրպագենք եթե մենք չենք կարողանում երկրպագել նրան եթե մենք չենք կարողանում պաշտել նրան նշանակում է մենք ուրիշ բան կա որ մենք նրան ենք երկրպագում եւ պաշտում Մենք պիտի զգուշություն անենք, մենք պիտի սապ լինենք եւ տիրոջ ներկայությունը վայելենք հարկ նրան։ Մարկոս ավետարանի 8-րդ գլխի 34-ից 38-ն ուզում եմ կարդալ։ Խոսքը
Եվ նա ժողովուրդն իր աշակերտներին հետ իրան մոտ կանչեց եւ նրանց ասեց. Ով որ ուզում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա. Եվ իմ ետևից գա, որովհետև ով որ կամենում է իր անձը ապրեցնել, կկորցնե նրան։ Ես ուզում եմ հիշացնել, որ երբ որ տաճարի մեջ մարդիկ զբաղված էին ոչ թե ինչ որ մեկի համար, այլ իրենց անձերի համար էին զբաղված, իրենց օգուտների համար էին զբաղված, իրանց համար էին հոգ տանում, մտածում էին տենաս կիրակի օրը ինչ կլինի, մի բան կստացվի այսօր, մի գործ կարող եմ այսօր անել, տիրոջ հաշվի, ոչ, նրանք անգամ կկործնեն, եւ ով որ իր անձը ինձ համար եւ ավետարանի համար կործնե, նա կապրեսնե նրան, որովհետեւ ինչ օգուտ մարդուն, եթե բոլոր աշխարը ստանա եւ իր անձը կործնե, ոչ մի օգուտ չկա։ Կամ ինչ բրկամ կտա մարդ իր անձի համար, որովհետև ով որ ինձ ու իմ խոսքերը ամոթ համար է այս աշխարի եւ մեղավոր ազգի մեջ, մարդի որդին էլ նրան ամոթ կհամար է, երբ որ գա իր հոր փառքովը եւ սուր փրեշտակներովը։ Մենք շատ ուխվելու, մենք շատ ստապվելու առիթներ ունենք մեր կյանքերում, ամեն։ Մենք պիտի մեր շահի համար, Ֆիլիպեցիների մեջ գրված է, այն ինչ որ ինձ համար շահ էր, Քրիստոսի համար աղբ եմ համարում, ժողովուրդ, իրավիճակներ կան, որ ինչ որ բան մեր կյանքի համար, մեր անձի համար, մեր բնավորության համար, որ իմ եսը դրա մեջ ավելի լավ կոմֆորտ է, ավելի լավ է զգում իրեն, դա ուղղակի վնաս եմ համարում, որպիսի Քրիստոս հաճենա ինձ վրա, որպիսի Հիսուս Քրիստոսը հավանի իմ սիրտն ու իմ հոգին, ամեն։ Մենք չենք կարող մեր ուզած ձևով մեր տիրոջ ետևից գնալ, կարող ենք թե ոչ։ Հիսուս Քրիստոսն ասեց, ովքեր որ ուզում են իմ ետևից գալ, նա կոչ արեց։ Եթե մենք այստեղ նստած ենք եւ ուզում ենք, որ մեր հավեսով լինի հոգեոր կյանքը, մենք բոլորս էլ սխալվում ենք։ Մենք պիտի մեր անձը ամբողջությամբ ուրանանք, ոչ թե պաշտամունքի այս հրաշալի հոգու մեջ, այլ ամեն օր, այլ ամեն ժամանակ զգուշությամբ հետևենք մեր տիրոջ խոսքերին եւ ուրանանք մեր անձը։ Անձը ուրանալը պրոցեսներ են, որ կյանքի օրում հազար անգամ գալիս է այդ ուրացումը, որ մենք պիտի սկապ լինենք, արթուն լինենք եւ զգուշ լինենք, հանկարծ այնպես չլինի, անցնենք այդ ուրացման պրոցեսը։ Ես մոռացա սկզբից ասելու, բայց Անիկուրը երկելով քարոզեց, իսկ ես խոսելով եմ քարոզում, տոպ տոշնի ամբողջ թեման, նույն այս թեմանը, որ վերջացնեմ, համոզվեք, եւ սա վկայում է, որ Սուրբ Հոգին իր ժողովրդի համար մտածում է եւ անհանգիստ է։ Ինչի համար ժողովուրդ, ինչի համար է Աստված մեր համար շատ անհանգիստ եւ շատ է հոգ տանում, որովհետեւ նա մեր մեջ բան է դրել, ժողովուրդ, Աստված հոգի դրեց մեր մեջ, ուղղակի մենք դա չզգացինք, ուղղակի ինչ որ չարչարանքներ չենք քաշել, ուղղակի մենք նրա սիրո ժամանակ, որ նա խոստացավ եւ որդուս զոհեց, հանուն մեզ, նա թանկագին այլոն գինն ես դու, նա զոհեց իր սիրելի որդուն, մենք բոլորը շատ թանկ ենք նրա համար, ամեն, թանկ գնով ենք գնված Հիսուս Քրիստոսի այլոն գնով ենք գնված, դրա համար Աստծո համար շատ թանկ ես դու, դրա համար Աստված շատ է ափսոսում, որ այդ թանկարժեք մարդը, այդ թանկարժեք տաճարը ուղղակի հենց այնպես չանցկացնի իր օրերը։
Amen. Ուղղակի հենց այնպես ժամանակ առ ժամանակ քիչի որ նա Աստված ունի։ Աստված ուզում է որ դու իմանաս որ դու շատ թանկ այնով ես գնված։ Եվ ուշադրի լինես այդ գնված այնա շնորհիվ անես այն ինչ որ Տերն է ուզում, ինչ որ նա է ուզում։ Ամեն։ Առաջի թագավորած առաջի գլխի առաջի երկրորդ խոսքից մինչև 11-րդ խոսքը կկարդամ հեսա Աննայի մասին է Աննան երբ որ Սամուել Մարգարեին ծնեց Աստված գիտեր որ Սամուել Մարգարեին պիտի ծնվի ամեն ով է հավատում որ այստեղ ամեն մեկը Տերը գիտեր, որ մենք պիտի ծնվենք։ Աստված այսպես տեսել է մեզ։ Տարիներ, տարեր առաջ նա ամենակարող է։ Եվ Աննային խստացրել էր, փակել էր իր արգանդը, որպեսզի ծնունդ չունենար նա, բայց նա համառորեն կպել էր Աստծուն, որովհետև նրան ցավակ էր պետք, որովհետև իրան նեղացնում էին որովհետև իրան ճշում էին զավակ չունենալու պատճառով բայց երբ որ հավատքով Աննան կանգնեց Աստծո առաջ եւ աղոթք արեց նրան մեր Տիրոջը եւ Աստված տվեց Աննային որդի Հալելույա Եվ նա երկու կին ուներ, մեկի անունը Աննա եւ մյուսի անունը Փենանա։ Փենանա։ Եվ Փենանան զավակներ ուներ, բայց Աննան զավակ չուներ։ Եվ այն մարդը տարուց տարի իր քաղաքից վեր է գնում եւ սելովի մեջ զորած տերոջը երկրպագություն ու զոհ էր մատուցում։ Եվ հեղին երկու որդիկը ոպն ու Փենեհեսը այնտեղ տիրոջ քահանան էին քահանաներն էին եւ Երկանան իր զոհը մատուցրած օրը իր կնկան Փենենային եւ նրա որդկանցը եւ աղջկանցը բաժիներ տվավ իսկ Աննային կրկնապատիկ բաժին տվավ որովհետեւ Աննային սիրում էր բայց Տերը Փակել է նրա արգանդը եւ նրա նախանձոտը, նրան նախանձողը։ Փենենան գրգռում էր նրան եւ վշտացնում էր, որովհետեւ Տերը փակել էր նրա արգանդը։ Եվ այնպես էլ անուն տարուց տարի տիրոջ անունը գնալիս, տունը գնալիս, Փենենան էլ նույնպես վշտացնում էր եւ նա լաց էր լինում եւ չէր ուտում։ Եվ մարդը Երկանան նրան ասեց. Աննա, ինչու ես լաց լինում? Եվ ինչու չես ուտում? Եվ ինչու համար սիրտը այդպես տրտում է? Միթե ես քեզ համար 10 որդի լավ չեմ։ Ակնոցներս քչություն անում արդեն։ 10 որդի լավ չեմ։ Հա։ Եվ Աննան վեր կացավ սելովի մեջ ուտելուց եւ խմելուց հետո եւ հեղի քահանան տիրոջ տաճարի սեմի մոտ մի աթոռի վրա նստել էր եւ նա աղոթք արավ տրտմալից հոգով դեպի Տերը եւ շատ լաց եղավ եւ ուխ արեց ու ասեց Օօ զորած Տեր եթե քո աղախինի նեղությունը նայես եւ ինձ հիշես Եվ քո աղախինին չմոռանալով քո աղախինին առուս զավակ տաս ես նրան տիրոջը կնվիրեմ իր կյանքի բոլոր օրերում եւ նրա գլխի ածելին չի բարձանա եւ Աննան ինչ արեց ուխ արեց տիրոջ առաջ որ շատ դիտակցաբար քայլ արեց նա որ ամեն ժամանակ մարդիկ ուխ չեն անում, բայց նա գնաց այդ քայլին։
Նա շատ կարևոր էր համարում, որ ես պիտի զավակ ունենամ եւ այս զավակը տամ քեսն էր։ Այդ զավակը Աստծո պարգևն է։ Այն պարգևն է մարգարեության հոգին է, որ տիրոջը ծառայեց, եւ Աննան այդ պարգևը տարավ տիրոջ տուն։ Քանի ժամանակներ մենք տիրոջը ուխտեր ենք արել, տիրոջ առաջ խնդրել ենք եւ ասել ենք Տեր Աստված, տուր մեզ այդ պարգևը, տուր մեզ այս խնդրվածքը մեր, եւ մենք կանենք այդ ինչ որ դու ուզում ես։ Մենք խնդիրներ ունենք, որ մոռացել ենք միգուցե, մենք պիտի վերհիշենք մեր արած եւ մեր կատարած ուխտերը եւ տանենք տիրոջ տուն, որպեսզի Աստված գործի այդ պարգևի միջոցով։ Եվ պարգևը այն ծառայելու համար է, որ Եսային, երբ որ Եսայի 61-ի առաջի խոսքում ասում է տիրոջ հոգին, այո, ինձ վրա է ընդորում, եւ Եհովայի հոգին ինձ վրա է ըստ որում Տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու եւ կապյալներին արձակելու։ Եվ մեր ծառայությունը այն պարգևի միջոցով Աստված մեծ գործեր ունի անելու ժողովուրդ։ Ուղղակի մենք մի բան պիտի հիշենք, թանկ գնով գնված ենք մենք։ Մատթեոս ավետարանի մեջ մեր խոսքը գրված, ասում է, դու թանկ գնով ես գնված, մի ծառայի մարդկանց, այլ ինձ ծառայի։ Եթե ինչ որ մի բան դու գնես քո նպատակի համար, ես համոզված կլնեմ ու խոստովանում եմ, որ բոլորս էլ ինձ թվում է, ես հաստատ, որ շատ զգուշ կլնեմ այդ տվյալ ապրանքի նկատմամբ կամ ինչ-որ մի բանի նկատմամբ, որ ես գնել եմ այդ, որովհետև ես չաչարվել եմ այդ։ Աստված դրա համար է մեզ շատ սիրում, Աստված դրա համար է շատ ուշադիր մեզ վրա, որ իր գնված մարդը, այն հոգին, որ Հիսուս Քրիստոսը չաչարվեց, ուղղակի այնպես չանցկի օրերը, նրա համար է ուզում, որ Աստված օգտագործվի այդ հոգին, այդ Սուրբ Հոգու տաճարը։ Եվ այն օծությունը, որը Եսայի մարգարեության մեջ Աստված խոսում է եւ խոստանում, այն օծությունը կգա մեզ վրա, երբ որ մենք նման կյանքերով անցնենք, ամեն։ Ինձ վրա կգա օծությունը, քեզ վրա կգա օծությունը, երբ որ մենք մեր անձերը ուրացած լինենք։ Կգա օծությունը նրա վրա, ում սիրտը փոխված է։ Կգա օծությունը նրա վրա, ում կյանքը փոխված է, ոչ թե մեկ օր, ոչ թե մեկ շաբաթ, այլ միշտ։ Օծությունը Աստված ուղարկում է ուղղակի նրա համար, որպեսզի նրա գործը կատարվի։ Ես մեկ երբ խոսում էի, նմանեցրի օծությունը մի բանի, կողպեք առանց բանալիի։ Դուք պատկերացնում եք, մի հատ կողպեք ունենանք մեն, բայց բանալի չունենանք։ Ինչի նման կլինի, դե բաց ինչքան ուզում ես այդ դուռը, մենք չենք կարող բացենք այդ դուռը։ Շաբաթոր երեխեքի տանում էի հետս Երևան, խոսելով գնում էինք, մեկ էլ մյա դիտակցի օրինակ է կամ մտքիս, երեխեքին ասի, մի հատ բան եմ ասում, ուշադրի լսեք ինչ եմ ասում, ասի պատկերացրեք, մենք հեռախոս ենք եւ աշխարհի հոգին մեզ քարտ է դրել մեր մեջ եւ օգտագործում է իր համարով, անընդհատ զանգում է, ինչ ուզում ասում է, անում էինք։ Հիմա Հիսուս Քրիստոսի արյունով մենք այդ հեռախոսն ենք գնվանք, Հիսուսն իր քարտը դրեց մեր մեջ եւ համար է դրեց մեր մեջ, որ քեզ զանգի մենք պատասխանենք։ Մեկ էլ գողին գրեց, պապայի դի ճուժե օրինակ ասում, ասի ինչ եկավ, հետ էլ ասի։ Այո, մենք նրա համար ենք։
եւ նրա համարը պետք է մենք ունենանք։ Եթե մենք նրա համարը չունենանք, միշտ անհասանելի ենք։ Այդտենց է թե չէ, բոլորս հեռախոս ունենք։ Թող որ մեր մեջ ունենանք Տիրոջ քարտը, Սուրբ Հոգու ներկայությունը, այն տաճարը, որը Աստված կամեցավ բնակվի այդ տաճարով։ Թող որ մենք գանք հիմա աղոթքի այս 5 կետերը ես նշեցի, որպեսի գա հասնի այն պահը, որ քո ուխտը հիմա կանգնենք աղոթքի, որ քո ուխտը, երբ որ դու կատարել ես նրա առաջ, ուսում են, որ քո ուխտը նորոգես, ուսում են, որ քո աղոթքած այն վերցրած այն օծությունը, այն պարգևը, այն շնորհքը, որ Աստվածանից մենք վերցրել ենք, ուսում են, որ հիմա կանգնենք եւ ասենք Տեր, խնդրում ենք, որ մեզ օրհնես, որ մեզ օծես, որ մեզ օգնես, մենք մեր կյանքերը ուրանանք հանուն քեզ, հանուն քո ավետարանի, որպեսզի դու մեզ հետ լինես, ամեն, եկեք կանգնենք աղոթքի, եւ ամեն ինչ, որ աղոթքի մեջ խնդրենք, հավատալով կառնենք, Մատթեոս 21:22, Փառք Հիսուսին ժողովուրդ, Փառք Հիսուսին, որ մեր Տերը, մեր Փրկիչը ամեն օր մեզ ասում է ետ դարձիր, ամեն օր մեր Տերն ասում է ետ դարձիր, մենք ասում ենք լավ, ինչի՞ս ետ դառնանք, ինչի համար ետ դառնանք, ստեղ երկրորդ օրինաց 30 գլխի 10-րդ խոսքն ասում է, երբ որ դու քո Եհովա Աստծո ձայնին հնազանդես, եւ այս օրենքի գրքի մեջ գրված Աստծո պատվիրանները եւ կանոնները պահես, եւ բոլոր սրտովդ եւ բոլոր հոգիովդ քո Եհովա Աստծուն դառնաս, որովհետեւ այս պատվիրանքը, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, քեզ համար անիմանալի չէ եւ հեռու չի, նա երկնքում չի, որ ասես, թե ով կերնի մեզ համար երկինք եւ կբերե նրան մեզ համար, որ լսենք նրան իմանենք, եւ ծովի այն կողմը չի, որ ասես, թե ով կանցնե մեզ համար ծովի այն կողմը եւ կբերե մեզ համար, որ լսենք նրան եւ անենք, որովհետեւ խոսքը քեզանից շատ մոտ է, բերանումը ու սրտում դե, որ դու նրան կատարես, ամեն, մենք չենք կարող փախնել Աստծո երեսից, այսօր փախանք վաղը կբռնի, մյուսօր փախանք այն մյուսօր կբռնի, ինչքան շուտ այնքան լավ, ամեն, այն աղոթքները, որ մենք բոլորս էլ արել ենք, ես էլ եմ արել աղոթքներ, որ Տեր, արա քո զորավոր ներկայությունն իմ կյանքում, արա այն ինչ որ ուզում ես իմ կյանքում, թե ինչ որ ուզում ես իմ կյանքում, ես վստահ եմ, որ Տերը բերել է, բոլորիս կյանքում էլ բերել է, ժողովուրդ, ես չեմ հավատում մեկը, որ ասի ինձ Աստված բանջի տվել, Աստված ամեն մեկիս իր չափով տալիս է, Արսեն եղբոր չափով ինձ չի տա, որովհետև Արսեն եղբոր կարողությունը մեծ է իմ կարողությունից, նրան տալիս է իր չափով, Աշոտին էլ նրա չափով, ինձ էլ իմ չափով, քեզ էլ քո չափով, նրան պետք է կատարել, նրան պետք է լսել, վերցրել եւ կատարել, շնորհակալ ենք Տեր Հիսուս, շնորհակալ ենք այս խոսքերի համար Տեր, շնորհակալ ենք այս խոսքերի համար Տեր, Սուրբ Հոգի Աստված, մենք մեր սիրտը, մեր անձերը բերում ենք քո առաջ, եւ մեր անձերը գիտակցաբար ուզում ենք, որ քեզ համար խաչը բարձրացնենք, վերցնենք խաչը եւ գնալ քո ետևից, դու ասել ես, մինչեւ խաչը չելնես, իմ ետևի շեզ կարող գալ, մինչեւ մենք չբարձրանանք խաչը
Մինչև մենք խաչի ճանապարհը չունենանք, մենք չենք կարող նրան նմանվել. Գաղտնիքը դրա մեջ է. Շնորհակալ ենք սքանչելի Սուրբ Հոգի. Ուզում ենք, որ մեր կյանքերի այն օգնությունը խաչի, օգնես մեզ անցնել այդ ճանապարհով, որ դու ասեցիր, նեղ է և փշոտ և քարքարոտ. Օգնիր մեզ անցնենք այդ նեղ, փշոտ և քարքարոտ ճանապարհներով, որպեսզի կարող լինենք քեզ նման տեր, որպեսզի քո աջությունը բերես մեզ վրա, որպեսզի քո օծությունը բերես մեզ վրա, որպեսզի քո օծությունով կարողանանք աղքատներին ամենարան քարոզելու, կունների տեսողություն տալու, կոտրված սրտերին բժշկելու. Բայց առանց քո օծության մենք գնում ենք և ուզում ենք բժշկել, և ուզում ենք սրտերը նոր հոգել, ոչ մի բան չի լինում, որովհետև մենք խաչված կյանքից չենք գնում. Պետք է սկիզբը դնել, որովհետև խաչված կյանքը դա մեր հավատքի հիմքն է. Հիշենք և նոր հոգենք ամեն մեկս. Եթե խաչը չվերցնեմ և քո ետևից չգամ, ես չեմ կարող, դու ասեցիր Իսուս. Եվ մենք աղոտք ենք բարձրացնում Տեր, Աննայի մեզ աղոտքն ենք բարձրացնում, և ասում ենք Տեր, այն ուխտերը, որ արել ենք մենք, դու թարմացու, դու նորոգիր, և ներիր մեզ Տեր, ներիր մեզ սքանչելի Սուրբ Հոգի, ինչքան որ վշտացրել ենք քեզ, որ քո արժեքը չեն գնահատել, որ քո որդու թանկ այունը, որ մեզ գնեցիր, որ մենք սովորական ենք դարձրել, բարձրացրու մեր մեջ այդ արժեքը Տեր, որպեսզի մենք կարողանանք դիտակցաբար գնահատել այդ ամենը Տեր, և այն աղոթքները, որ հիմա մենք բարձրացնում ենք Տեր, օգնիր, որ դրանք Աննայի պես կատարենք, հավատարիմ լինենք, որովհետև դու տեսար Տեր, երբ որ Աննան իր խոսքը կատարեց և հավատարիմ եղավ, դու նրան տվեցի հինգ զավակ այլև, ավելացրի նրա զավակները, երբ որ դու մեկ պարգևի կամ մեկ շնորհքի մեջ հավատարիմ լինես, Տերը կավելացնի քո պարգևները. Եթե մենք հավատարիմ լինենք մեկի մեջ, քչի մեջ, Աստված մեզ շատի մեջ հավատարիմ կրի, որևէտեմ նա գիտի մեզ, որ մենք հավատարիմ ենք լինելու. Աստված մեզ փոքրի մեջ է ուզում տեսնել հավատարիմ. Դարձի գանք դեպի Տերը ամբողջ սրտով և ամբողջ հոգիով, հալելույա քեզ Իսուս, հառավորվես մեր կյանքում Տեր, մեծարվես մեր կյանքում Տեր, դու եղիր մեր կյանքի մեջ և մեզանից առաջ գնա Սուրբ Հոգի, և ամեն բան դու արա Տեր, և մեզ սովորեցրու Սուրբ Հոգի Աստված. Շնորհակալ ենք այսօրվա համար Տեր, շնորհակալ ենք այս պատգամի համար Տեր, որ մեզ հանդիմանեցիր, որ մեզ ուղեցիր և մեզ սովորեցրեցիր Տեր, շնորհակալ ենք սիրելի Սուրբ Հոգի, թող քո ներկայությունը մեզանից չգնա, դու եղիր մեր մեջ, դու եղիր մեր մեջ, հալելույա, օրհնում ենք քո անունը, մեծարում ենք քեզ, բարձրացնում ենք, հալելույա. Hallelujah.
ես չեմ վրազում եւ չեմ ուզում վրազել դիտող հոգին այստեղ է այս խոսքը այնպես խոսք է որ կարդացվեր դիտող հոգին այստեղ մեր պատրաստությունը պետք որ նա ոնցի ես ասա ոնցի ինձ Տեր որպեսի կարող լինեմ ես գնալու աղքատների մեջ ուղղակի եթե չկա տիրոջ օրձությունը ժողովուրդ մենք կարող չենք լինել գնալու աղքատների մեջ բույների մեջ կախերի մեջ մենք ուժ և զորություն չենք ունենա բայց երբ որ Սուրբ Հոգին կգա Եվ մեզ համարձակություն կտա գնալու այդ տեղերը եւ կկատարվի տիրոջ խոսքը Շնորհակալ ենք Տեր Շնորհակալ ենք Ով ստիր մեզ առաջնորդիր մեզ ժողովուրդներ քո Եվ լեցու մեր Սուրբ Հոգու տաճարը քո արգոտներով քո մղումներով քո մարգարեություններով քո սովություններով քո հրաշքներով քո բժշկություններով